համալսարանականներին, դասախոսներին, մանկավարժներին, ծառայակից ընկերներին, մեջ նախկին զինվորներին, երիտասարդ ինֆլուենսերներին, ովքեր անհոգ կոնտենտի տարածման ջատագովներն են, IT համայնքի ներկայացուցիչներին, արվեստի գործիչներին, մտավորականներին, ովքեր որ հանդիսանում են անկախության սերնդի այդ արժեամակարգի կրողը, այսօր ժամը 19:30-ից մինչև ժամը 21:00 այստեղ մենք հրավիրում ենք ուրեմն հանրային քննարկում, թեման անկախության սերնդի հանձնառությունը ստեղծված իրավիճակում, այստեղ անցկացնելու ենք հանրային քննարկում մինչև 21:00 բոլորին այդ նշած մարդկանց կոչով դիմում եմ, ոչ թե խնդրում եմ, այլ կոչով դիմում եմ, միացեք այդ քննարկմանը, որովհետև այդտեղ մենք հասկանալու ենք, որնա մենք ունենք այդ սերունդը մտահոգված է, թե ոչ։ Դուք ասացիք քրիտիկական զանգված եք հավաքում, ինչ-որ երևի քայլեր կձեռնարկեք։ Նախ մանրամասնեք քրիտիկական զանգված ասելով, քանի հոգի նկատի ունեք եւ ինչ եք անել։ Ուրեմն քրիտիկական, երբ որ խոսում ենք քրիտիկական զանգվածի մասին, մենք թվերով չենք կարող խոսել, քանի հոգի։ Այստեղ խոսքը էներգիայի եւ պոտենցիալի մասին է զանգվածի։ Եթե հավաքվում են այդ մարդիկ, հետագա քայլերի մասին էր հաջորդ մասը հարցի, այդ հետագա քայլերը պետք է որոշի այդ քրիտիկական զանգվածը։ Այսինքն մեր խնդիրը հացադուլ անելով, ես ուզում եմ ես հստակ էլի արձանը, մեր խնդիրը հացադուլ անելով, մինչև այն տեղն է, երբ որ ձևակերպվում է այդ քրիտիկական զանգվածը իր գաղափարական հենքով եւ գործողությունների փաթեթով։ Այո, այսօր քննարկումը հենց դրա մասին է, թեման եւս մեկ անգամ կրկնում եմ, ուրեմն անկախության սերնդի հանձնառությունը ստեղծված իրավիճակում, այդ պետք է, եթե գալիս են այդ մարդիկ, մենք հասկանում ենք, թեկուզ հասկանալու համար, հիմա ուղղակի հասկանալու համար կոչ ենք անում այսօր գալ եւ մասնակցել։ Այսինքն այդ ժամանակ հացադուլը